Արգելի բարեկամներ, Թինա Կանդելակին ընդամենը ռոպեներ առաջ պարզապես խայտառակել է Ալիևներին։ Նա կոչով դիմել է ոչ միայն նախագահ Իլհամին, այլ նաև նրա կնոջը Մեհրիբանին։ Նշենք, որ այս հայտարությունները ռոպեների ընթացքում մեծ իրարանցում է առաջացրել ամբողջ Ադրբեջանում և Ռուսաստանի ադրբեջանական համայնքում։ Նախ նշենք, որ Կանդելակին խոսելով Արցախի մասին ասել էր. Ես անտարբեր չեմ Հայաստանի և նրա ժողովրդի ճակատագրի հանդեպ, մի ժողովորդ, որը բախվել է հսկայական փորձությունների, այդ թվում Օսմանյան կայսրության կողմից ենթարկվել է ցեղասպանության, Հայաստանի ու Ադրբեջանի սահմանագոտում ընթացող բախումների պատճառով կրկին մարդիկ են անում զովում ռմբակոծություն, դիվերսիա, խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակների կիրառում։ Կանդելակի խոսքով պատմությունը սովերացնում է, որ հայ ժողովրդի մարտական ոգին չի կոտրվել նույնիսկ այն ժամանակ, երբ Հայաստանի գոյությունը վտանգված է եղել։ Հայաստանի ոգին անկոտրում է նաև հիմա, իսկ հակամարտությունը և մարդկանց սպանությունը պետք է անհապաղ դադարեցնել։ Դարերի ընթացքում պետք էր մի բան հասկանալ, որ հայերի հետ ուժի լեզվով հնարավոր չէ խոսել։ Յուրաքանչյուր մարդ, որի երակներում անգամ աննշան հայկական արյուն է հոսում, ոտքի կկանգնի պաշտպանելու հայ ժողովրդին, որովհետև ճշմարտությունը հայ ժողովրդի կողքին է, ասել է Կանդելակին։ Հարգելի բարեկամներ, նշենք նաև, որ Թինան խիստ ձևով է արտահայտվել նաև Մեհրիբանի հասեի։ Այսգին նշանավոր հեռուստահաղորդավար լրագրող Կանդելակին դիմել է Մեհրիբանին ասելով. Մեհրիբան, վերջերս ես առիթ ունեցա հանդիպելու մարդկանց մի շրջանակի հետ, ովքեր որ քեզ հետ անմիջական և ուղիղ շփման մեջ են։ Այդ մարդիկ քո ամենանեղ շրջանակից են և շփվել են քեզ հետ երկար տարիներ, ու ես խնդրել եմ, որպեսզի նրանք փոխանցեն քեզ այն, ինչ որ հիմա պետք է ասեմ, քանի որ ես վստահ չեմ, որ այդ մարդիկ տեղեկացրել են իմ խոսքերի մասին անձամբ քեզ, այդ պատճառով կուզենայի ինքս և ուղիղ ճակատիտ ասել այն, ինչ որ կա իմ սրտում։ Մի կողմ թողնելով քաղաքական այս բոլոր խաղերը, այս պահին ես չեմ ցանկանում քեզ հետ խոսել քաղաքական ենթատեքստերով։ Ես դիմում եմ քեզ նախ և առաջ որպես մի մարդու, ով ոչ միայն կին է, այլ նաև մի քանի երեխաների մայր։ Դու շատ լավ գիտես, թե ինչ է արել քո ամուսինը և ինչ սարսափելի արհավիրքներ են նա ստեղծել ոչ միայն հայ ժողովրդի, այլ նաև հենց ձեր ադրբեջանցիների համար։ Միթե այդքան անտարբեր եք դուք, միթե ձեր սիրտը այդքան սառած է, որ դուք ոչ մի կերպ չեք կարողանում հասկանալ բոլոր այն ընտանիքների ցավը, որոնք որ տուժվում են ձեր արկածախնդրությունների պատճառով։ Մեհրիբան, դու գիտես, որ ես սիրում եմ լինել անկեղծ և ասել այն, ինչ իրականում մտածում եմ, և խնդրում եմ բոլոր այն ադրբեջանցիներից, ովքեր որ պետք է իմ այս հայտարությունից հետո հարցակվեն, վրաս քննադատեն կամ բողոքեն, նախ և առաջ մի հատ նայեն հայելու մեջ կամ գոնե նայեն իրենց ղեկավարի գործողություններին, իսկ բոլոր այն ադրբեջանցիներին, ովքեր որ ապրում են, աշխատում են Ռուսաստանի դաշնությունում, խնդրում եմ որևէ արձագանք չտալ իմ խոսքերին, քանզի դուք դրա իրավունքը բացարձակապես չունեք։ Մեհրիբան, ճիշտ է, ես չեմ հետևում քեզ, բայց գիտեմ, որ դու վարում ես շքեղ կյանք, դու և քո զավակները ոչնչի կարիք չունեք, դուք միլիարդների մեջ թաղված եք, իսկ միթե չես մտածել բոլոր այն հասարակ մարդկանց մասին, որոնց այրյան վրա էլ հենց հիմնված է ձեր այդ հարստությունը, այդ շքեղ կյանքը, դու կարող էր գոնե մեկ անգամ խաղաղության կոչով դիմել։ Ես չեմ ասում, թե դու անցնես հայերի կողմը կամ առավել ևս քննադատես քո երկրին կամ քո ամուսնուն, բայց դու գոնե կարող էր խաղաղության որևէ մի կոչ հղեր, կարող էր դիմեր Ադրբեջանին, Հայաստանին կամ միջազգային հանրությանը, որպեսի օր առաջ այս պատերազմները կ
կանգնեցվեն, բայց ոչ, դու ոչ միայն չդիմեցիր այդ կոչով, այլ հանդես եկար պատերազմող մարդու, չար մարդու դիրքերից։ Եվ այսօր էլ դուք ոչ մի վարկյան չեք կշտանում, այսօր էլ դուք թաթ եք գցել արդեն Հայաստանի այլ սահմանների վրա։ Դուք գոնե պատկերացնում եք, թե ինչի է բերելու ձեր այդ արկածա խնդրությունը։ Այս պահին դուք ձեզ համարում եք հաղթած և կարծում եք, որ ամեն ինչ ձեզ հեշտության պետք է տրվի։ Ես ուզում եմ ուղիղ ասել, անկախ նրանից, թե ով կլինի Հայաստանի իշխանությունը, Հայաստանը չի պատկանում բացառապես այդ մարդկանց, և վաղ թե ուշ լավ իմացած եղեք։ Հայերը ի վերջո վերականգնելու են պատմական արդարությունը և վերականգնելու են իրենց հողերը։ Դուք խոսում եք Սյունիքի մասին, համարելով դա ադրբեջանական, դուք նույնիսկ խոսում եք Երևանի մասին և համարում, որ Երևանը դա հին ադրբեջանական քաղաք է։ Լավ, միթե դուք այդքան տգետ եք, միթե չեք ուսումնասիրել պատմությունը, միթե չեք իմանում, թե ինչ անցյալ ունի Հայաստանը ու թե ինչ խղճուկ պատմություն ունի ձեր Ադրբեջանը։ Ես ամենևին չեմ ցանկանում վիրավորել ադրբեջանցիներին, սակայն պետք է անկեղծ լինել։ Աշխարհին է հայտնի, որ ձեր պետությունը ունի ընդամենը մեկ դարի պատմություն, իսկ դուք մի ալարեք և կարդացեք պատմություն և կիմանաք, թե որ հարուստ անցյալ ունի Հայաստանը և թե ինչ խղճուկ պատմություն ունի ձեր Ադրբեջանը։ Ես ոչ մի պարագայում չեմ ցանկանում վիրավորել ադրբեջանցիներին, սակայն պետք է լինենք անկեղծ և խոսենք ճշմարտության մասին։ Պարզապես մարդու ծիծաղ է գալիս, երբ դուք խոսում եք հայկական տարածքների մասին, համարելով դրանքին ադրբեջանական։ Մերիբան, միթե չես կարծում, որ հին և ադրբեջանական բարերը ոչ մի կապ չունեն իրար հետ։ Այն նավթային միջոցները, որոնց շնորհիվ որ ձեր երկիրը այսօր գոյատևում է, նույնիսկ դրանք են ստեղծվել հայերի ջանքերով, որոնք դուք ժամանակի ընթացքում խլել եք, բայց այսօր էլ ցանկանում եք խլել հին հայկական հողերը, տարածքները, համարելով, որ կարող եք մարսել։ Մերիբան, ես նորից եմ կրկնում, ես չեմ դիմում քեզ որպես քաղաքական գործչի կնոջ, առավել ևս նախագահ։ Ես համոզված եմ, որ դու ի վերջո քեզ մոտ կգտնես այն շատ փոքր ցանկությունը և կհոգու խորքից կհանես այն ամենը մինիմալ կամքը ու կարողանաս հաշտության, խաղության կոչով հանդես գալ և դիմել ամբողջ աշխարհին և քո ժողովրդին, որպիսի նրանք ի վերջո դադարեցնեն սադրանքները, ի վերջո հասկանան, որ ուժի միջոցով պարզապես անհնար է հաղթել հայ ժողովրդին։ Դու մայրես ու մի մոռացի, որ այս աշխարհում յուրաքանչյուր ծնողի համար իր զավակը թանկ են նույնքան, որքան որ քո երեխաներն են թանկ քեզ համար։